նստած նայում եմ Ալեքսին, ուրեմն տաքսի են կանչել, տաքսին եկել է, դե դարպասները այդտեղ չեն կարա էլի մտնել, ամուսիններով փորձում են նախ էս պատը բան անեն, ցատկեն, պատը չկարողացան ցատկեն, հիմա փորձում են դուռը բացեն։ Բան ա արած, կողպեկ ա արած։ Իրականում էն կողմում բան կա էլի, նորմալ մուտք կա, որ էն կողմով պետք ա իրանք գնան գան։ Բայց ստեղ են կանչել։ Հիմա պետք ա փորձեն պատը ցատկեն։ Փորձությունները դեռ շարունակվում են։ Այն կողմից են գնում, փորձում են ցատկել, այս կողմից են գալիս, փորձում են, բայց այն կողմում մուտք կա, էլի, տաքսին ուղղակի պետք ա գնա այն մյուս մուտքի մոտ, իրանք է քայլելով գնան այնտեղ։ Սա շատ մեծ հաշվարկների մեջ ա, թել ասում։ To shave or not to shave. Եթե նկատել եք, ովքեր են նկատել այս տղամարդու թրաշը, թրաշը, բան, էս գիտեք ինչքան ժամանակ ա սենց աճեցնում է, ինչ որ նոր բաներ ուզում լիներ, իրա մոտ նորաձևությանն ա հետևում, ինչ որ սկսել է այդպես երբ բանից, երբ որ գնացինք Գոա, էդ էր ասում, Գոա գնալուց, գնացել ենք Christmas Eve, այսինքն դեկտեմբերի 24-ին ենք մենք այստեղից գնացել, հունվար, 1.5 ամսվա թրաշ է, դժգոհ ա իրա թրաշից, ասում ա, շատ չի երկարում, քիչ ա երկարել այն, ինչը որ ուզում էր ինքը ստանալ։ Կյանք, պետք ա մեր you have to ask information about from Armenian men. Oh yeah, They all Armenian men they have all have They have to shave every 2 hours. No, but they all have now like this. They Oh, I grow. know, I know, right? Տենց ես ուզում լինես, հա՞, դու էլ ես I can't do that. I have fair skin, fair hair. Fair hair. Հա, ինքը կյաժոյա չի կարա, իրանը չի ստացվում այդպես։ Ինչևէ, ժողովուրդ, ասում ա, երևի թե ես էլ բան չանեմ, տենց հրաժարվեմ իմ այս նորամուծությունից։ Արի կյանք, գնում ենք խանութ գնումներ անելու։ Չգիտեմ, բարևեցի ձեզ, թե ոչ։ No, it's close. It's closed? Yeah. Well, we can ask him to open the door. Բարի օր, ընկերներ ջան, հուսով եմ, որ լավ եք, ես չհասցրեցի ձեզ բարևեմ։ Ջանի։ The dog bite the mom and the mom bite the dog. Really? Bye. Mazang bani dine. Buda dine. Uzan Buda dine. Mazang ban. Buda dine. Guzu, guzu Buda dine. Guzu buni dine. Guso butter. Guzu Buda dine. It means nice weather out today. Mozang Buda dine. It's warm. Guzu, guzu. Ասում ա, փոքրը մամային ա գծել, մաման էլ փոքրին ա գծել։ Look at the little one. I will give him his toy. Դեռ չի ֆայմում ինչի համար է այն նախատեսված։ Մամայինն ա էդի։ He's nice, huh? Yes. He's a nice little puppy, yeah? Yes. This is nice because you get to play with the puppy. You don't have to own him, but you get to play with him. He's a biter. He's a biter. Ինչևէ, ընկերներ ջան, գնում ենք ես մեր մոտակա խանութը, այսօր որոշել եմ, որ հարկավոր է պատրաստել ընթրիք։ Ամեն օր պատրաստում եմ, գիտեք, սոուս եմ ուզում պատրաստել այսօր, մսով, կարտոֆիլով, կարտոֆիլ էլ չունեմ։ Սոխ էլ կվերցնեմ, ցուցակս գրել եմ հետս, որ ոչ մի բան չմոռանամ։ Ջեսն էլ ուզում ա, շատ ժամանակ չունի, իրա մոտ միջանկյալ քննություններն են սկսել, դրա համար այս երկու շաբաթը շատ-շատ զբաղված ա, բայց Ալեքսի հետ ասեց, ոնց որ երեկ էլ տնից ինքը չկարողացավ դուրս գա, հիմա ասեց գնամ երեխու համար գիրք ընտրենք իրա համար, որպեսզի երեխեն կարդա, համ էլ ոնց որ պապա տղա բանը ժամանակ կլինի, էլի անցկացնի, հետո հետ վերադառնա ինքը իր գործերին։ Տենց մի անգամ ոնց որ ես էլ հանգիստ կփորձեմ, ինչ հնարավոր է այսօր գնա, այն ինչը որ պետք է գնենք, ասենք այստեղ, այս մեր տանը հուսամ ամեն ինչ լավ է կլինի, սոխ ա հարկավոր գնել, լոլիկ, վարունգ, երբեմն լինում է, որ լավը չի լինում, հետո նորից հետ եմ վերադառնում, հուսամ ամեն ինչ կլինի, այսօր կիրակի է։ Տոներ են ստեղ, տարբեր տեղեր, տարբեր տաճարներում էլ ինչ-որ բաներ են նշում։ Այստեղ մեր ոնց որ ավելի լավն է, բայց դեռ ունեմ, որ վերցրել էի։ Երևի վաղը կարելի ա գալ։ Սառնարանում ստեղ չունեմ շատ, շատ մեծ չի մեր սառնարանը, մսի հատված է հատկապես, փոքր է ու այս պահի դրությամբ ճիշտն ասած սառցախցիկը պետք է բան անեմ, անջատեմ, բայց թողել եմ, որ միս ունեմ մեջ մի քիչ, այդ միսը օգտագործեմ, սառցախցիկը անջատեմ, հետո նոր գնամ մսի գնումների, դրա համար այս անգամ էլ չեմ գնում Լուլու։ Who's gonna be the big shopper? No, who's gonna do all the shopping? Gone. It's gone. Ջեսին պատմում է, որ This is գնացել why we էինք have to IKEA։ protect our shopping cart. How do we do that? Գնում էինք լանչի, հետ եկանք ու տեսանք մեր սայլակը չկա խաղալիքով, որ դրել էինք, որ գնայինք, հետո մի հատ փոքր բան էր ընտրել, չկար։ Subodaya. What is this? You know, it's like a broken. You try and put it in the hole. Yeah. I have one hole near the building. I can try to do that hole. One toy and only one toy. You hear me? Okay. No more toys. One toy. That's a pretty cool looking Տեսաք house. ինչքան բանը ինտելիգենտ ձևով բացատրեց հայրիկին, որ ինքը ցանկանում է, ասաց դրսում բան ունեմ, անցք Unfortunately, the ունեմ, doors don't open in the back. երևի էսի It'd կկարանամ be cooler if that սրանով door's open. You խաղամ։ could put your troops in there, right? Huh? If you Yes. could carry the troops, that would be And there ideal. can be a window here so they Yeah, can for look example. out. Yeah. We're discussing And toys. Toys. Another truck which we Hello. can open the door and do. Pretty cool. And this, it's twisting cool, right? Yeah, that's pretty cool. What is it? I don't know. It glows in the dark, I think. Yeah. It's like the moon that glows in the dark. Yes. And you're hanging on your wall. You're hanging on your wall and it glows in the dark at night. Pretty cool gun thing, right? Yeah, that's the Avengers, right? You can shoot them with it. With the, I Okay. get the bow and arrow from here. Okay. Here, you know what you're gonna do? No? Here, here. You prefer that one or this one? This one. That one? Okay. Oh my God, hold on. We're gonna have to take everything off. Hold on. I'll take them one at a time. You prefer that one? Okay. And I gotta put everything back afterward. Okay, I take that will one. see. I will compare. Well, I hope that one's better because I just took everything off of here. We'll compare. Okay. Oh, look at that. That's cool, right? Like a lion sword, like an Armenian sword, right? Right? What's the symbol of Armenia? Sorry, sorry. A lion, right? That's pretty cool. Maybe we'll get that another time for you to play Armenian hero. You can be Tigran. You want to be Tigran? Okay. You'll be Tigran. And look, they got a little shiny one too, a tiny one. Shiny, tiny. Okay, which one better? I don't know, you have to choose, you have to decide. This one or this one? This one is cool because you get to put it in, that's the hole that you have to aim for. Yeah? Yeah. That's a big one, yeah? Big set. Go and put that in the cart downstairs and come right back. I will hold it. Okay. Whoa, look at this. Yeah, but what did we say today? What have we spoken about? Cool, right? Yeah, that's cool, but maybe another time. Okay. We get one toy a day, right? We don't do a toy every day I'm either. looking. You can look, you can look, of course you can look. I'm gonna go look at books. I'm gonna go look at books, you know? Yes. Oh yes, Mommy, the other day we buy this, right? Knockmania. I give that one to Vika, not half one. Okay. Another time. But I not have it in Armenia. It's okay, we will buy it another time. And when you go to Armenia, you will buy it. We will buy it for you. Daddy, Ինձ you know ինձ that տեսավ, time I buy տեսավ it ինձ in Yeah. առնող չկա, գնաց I դադին give it to ասում։ Vika. Oh, you gave it to Vika? So you gave her your toy. It's okay. Next time when you will go to Armenia, not now. Now we are taking only one toy, Where's it Alex. going? You get to choose that one or that one. Okay, tomorrow this one. Oh, not tomorrow. We'll see. Next time, next Next time, time. next toy time. Tomorrow. Go. Tomorrow I will If you buy- exaggerate, we'll put both of them back, okay? We have to know our limitations, Alexander. Money doesn't grow on trees, okay? Huh? Okay, We don't go out in the garden and pick the money off the trees, right? It has to come from work, right? I am think then. Yeah, you can look. Responsible with the way we spend our Pretty money. cool truck. Yeah, but this is cool, this is cool, that's cool, that's cool. We can't take everything, okay? Look at this pretty cool truck, That right? is very cool. That is very cool. Yeah. It's got a missile on it. Missile. Missile. Boom. Boom. Yeah, well, we'll see. We'll see. Maybe next time. Where did you get this one? Here? There. Yeah. Okay, maybe next time. There's plenty of time, Alex. There's plenty of time to buy toys. I telling you. You don't need every toy every single day, okay? My friend have this one. Yeah, you know what that's for? No? For the hair. Yeah, Yes? don't put it in your hair because other people want to use it. Okay. Think before you do things. Daddy? Yes. You And you don't know who had that in their hair. Maybe they got cooties on it. And you're going to get cooties in your hair. You want cooties in your hair? Little animals crawling around your hair? No. Okay, then don't put things in your hair if you don't know what they are. What? My friend, that is a security guard back at home, right? Yeah? He have this one. He has that one? Yes. Yeah. Well, I have one at home if you remember. That you can use. You can use mine, okay? Okay. I'll let you use mine if you're a good boy. Soccer ball. Yeah. Let's get a book. Let's get a book. We came for a book, right? Uh-huh. Okay, let's look at the storybooks. Let's look at the books. I have. You have that one? Yeah, Peppa Pig, you have it? Okay, so you don't need a second one, right? Coloring book. Yes, a coloring book. Come and have a look over here. They have all the stories. Is there more stories that you would like to look at? Remember, we were looking at these types of storybooks, right? Let me see what they've got. Let's see. Sudha Murthy, that's a famous Indian writer. Power for Richer Living, that's something Liana would like. Diary of a Wimpy Kid, we don't want that. Sudha, I like this Sudha Murthy. I'm going to start reading them because of, Daddy, this one. Hold on, hold on, hold on. Daddy բուջիլիկն է։ Pick up the book. Fairy tales. Just give me 1 minute. It set the alarm. Հետաքրքիր է այս նկարներով, հա։ Sudha Murthy is. Ինձ թվում է, այս կարող է հավ... Ալեքս, նայես նկարներով ա, կարող է հավանես։ No. Տարբեր Ooh, that looks հեքիաթներ nice. են։ What is that? The old lady who lived in a Elvis. shoe? Elvis and Shoemaker. Oh, fairy tales. Yeah, it's the old lady who. Oh, it's a shoemaker? That's nice, Alex. Have a look at this one. This is very nice. Fairy tales. And Grimm's. there are many. Let me, Yeah, we'll take that. Let me see. That's a big book. We're going to take that. Ինքս հիմա որ կարդում եմ միանգամից ու վերջացնում է։ Բայց դե կարճ պատմություններ են։ Panchatantra. Rama's Tales. Yeah. We should be prepared. That's a good one. We have to get two books. You know why? No, why? Then, when one book finishes, we can already. We already have four at the house. Huh? We, Let's not exaggerate. When it finish, we will come and they We'll will come have and get a even new book. more new books. I will see what is this one. Cinderella-ն է։ Oh, Daddy, look at this. Agatha Christie. It's Սրանք հիմնականում ներկել բան, տենց բաներ են։ Good one. People put the books all upside down, inside out, and backwards. Sounds like me when I was learning political. Chetan Bhagat. Chetan Bhagat. 400. How much? 2400. 4,400. Yeah, 2000. 2000. 2,400. 2400 արժե այս սեղան աթոռը։ Բայց պետք չի կյանք։ Let's go. Այս մարդու ծնունդն է։ Thank you. Say thank you. Say happy birthday. Ճիշտն ասած, մենք չգիտենք, թե ինչպես է ծննդյան արարողություն տեղի ունենում այստեղ։ Փաստորեն, պետք է հյուրերից ամեն մեկը իր ձեռքով տորթից պոկի մի կտոր և կերակրի հոբելյարին։ Շատ հետաքրքիր է, այստեղ Ալեքսն ու Ջեսը քեֆ են անում, և քանի որ մի քիչ լավ չենք հասկացել, նորից հյուրասիրում են մեզ, այստեղ Ալեքսը արդեն վայելում է իր տորթը։ Thank you. Happy Valentine's Day, early Valentine's Day. Early նշանակություն չունի օրը, կարևորը Lover's Day, you know, ամուսինս the day for ինձ lovers, ծաղիկ և սրտիկ ա right? նվիրում։ Saint Valentine's Day, Սուրբ the day for Վալենտինի lovers. օրվա կապակցությամբ մեր մոտ, դե մնացած օրերը Սուրբ Վալենտինի օրը կարող է զբաղված լինենք։ Thank you so much. Here's to the next 11 Մեր մոտ հետո years. ամենակարևորը ամեն օր է Սուրբ Վալենտին։ Ինչ է? What is it? Here's to the next 11 years. Հա։ 11 տարի։ Օլա։ Be careful, please. Let's go. Մնացածը delivery կանենք։ Ալեքսանդրը իհարկե խաղալիք ունեցավ։ Հյութ, հեսա գնանք մնացածը Watch out, there's տեղում։ cars coming out there. Watch out! You're not paying attention. There are cars coming out of here. Okay. You didn't finish your multiplication tables? Come here! The happy golfer, come here, the goofy golfer. Come here, goofy golfer. He's having a good time. Now you can. Very faintly, I hear it. Yo ho ho in the bottle. No, you tell it. You tell it. No, it's John Silver. He's in the house. He's waiting with his latte because his cutlass is going to whack you on the bottom. Մեր առաքումը եկավ, ընկերներ ջան, բրինձը ինչպես միշտ նվեր էր մեր գնումների համար, հաց են վերցրել, մազի ներկ, այստեղ է սպանրից, կաթ են վերցրել, որպեսզի տաք շոկոլադ պատրաստեմ Ալեքսի համար, այստեղ փոփքորն են վերցրել, առաջին անգամ սենց վերցրել ենք, չգիտեմ, կփորձենք։ Ջեսն ու Ալեքսն են վերցրել բնականաբար։ Ջեսը սենց ինչ-որ դեոդորանտ, Դետոլը մեզ շատ-շատ է անհրաժեշտ, ամենտեղ օգտագործում եմ, նույնիսկ ափսեները լվալուց եմ օգտագործում, մի քիչ լցնում եմ ջուրը, գիտեք, այստեղ մանրեներ ունեն իրանք, մանրեներ չէ, հենց ջուրն էլ է ծորակից որ գալիս է, ուղղակի ափսեները, օրինակ, չի լինի, մի հատ սենց օղողես, ինչ որ մի բան պետք է պարտադիր օճառ լինի, օճառի հետ էլ ես միշտ այս Դետոլից եմ խառնում, լավ պարզաջրում եմ, բայց դե ինչևէ։ Այստեղ բազուկ եմ վերցրել, կամ խմորեղենի մեջ կավելացնեմ, կամ աղցան կպատրաստեմ, կտեսնեմ, այսօր չէ, այդ կլինի վաղվա համար, բալես, մի վայրկյան սպասի կյանքս, հա։ Շամպուն Ալեքսի համար, այս սկոչը Ջեսն ա վերցրել, սկոչ, ինչ որ տուփեր բաներ սկոճելու համար, լվացքի փոշի, այս իմն ա բնականաբար, մի հատ սենց Kit Kat-ի կոնֆետ, այս ինչ էր, պապայա, անունը մաման արդեն մոռացել էր, պապայա, ատամները լվալու մածուկ Ալեքսի համար, հեքիաթներից ընտրեցինք սա, որպեսզի կարդ իրա համար ամենակարևորը սա է, այո, հեքիաթների գիրք, եւ Oliver Twist-ը Dickens-ի գրած, այստեղ ձու իր համար սոկեր ա ընտրել, որ Ջեսի հետ ա գնում, այդ իրա ոնց որ պրազնիկն ա Ալեքսի, էլի, ինչ կարողանում ա, ընտրում ա։ Սենց տարբեր ընտրել ա։ Ուրիշ ինչ ա ընտրել, Ջեսից տված, ահա։ Այստեղ սոխը լավը չէր, տեսնում եք։ Կարտոֆիլը լավը չէր, լոլիկը լավը չէր, վարունգը լավը չէր, ինչպես որ ես ակնկալում էի, կիրակի օրերը լավ ապրանք չեն ունենում, ինձ այնպես որ էլի հարկավոր կլինի, որպեսզի գնամ խանութ։ Կարտոֆիլը ընտրել եմ այսօրվա համար, դե Էսա։ կանաչը։ Էս այսօրվան չի բալես, էս երեկ ենք առել։ No, սա, էսա, էսա։ Այսօր չէր։ Այստեղ ժավել, բանան, բանանը շատ եմ վերցրել, բանանը լավն էր։ Դրա համար շատ եմ վերցրել, սենց։ Սա։ Եվ այսքանը, այս ամենը արժե, մի հատ էլ կոնֆետ ա վերցրել։ Կոնֆետ էլ ես վերցրել, այս դադին նվեր էր արել մամային, շատ սիրուն սուրպրայզ էր արել։ Ընդհանուր վճարել ենք 3183 ռուպի, սրա մեջ մի հատ էլ կոնֆետ էր մտնում։ Կոնֆետները տուր ա, կոնֆետի տուփը։ Տարել ա պահել ա, այն նույն կոնֆետներից ա, ես պահել եմ այն մեկը, այսօր նորն էր առել, որովհետև ես այն մեկը պահել եմ։ Չէ, մի հանի բալ ես, մի հան։ Դպրոցում առաջադրանք էին ստացել, որպեսզի քարտ սարքեն, շնորհակալություն գրեն իրանց, ըստ իրենց ցանկության, որ ընկերոջ համար որ ուզում են, եւ նվիրեն, քանի որ Ալեքսը բացակայ էր եղել, երկու ընկերներ իր համար պատրաստել էին բացիկներ եւ նվիրել էին։ Մենք էլ այսօր անպայման դե բնականաբար պետք է նվիրենք։ Այստեղ գրել ա շնորհակալություն, որ միշտ իմ կողքին եք։ Ուրա. Thank you for being my friend and for always being there for me, Alexander։ Նույնն էլ մյուս ընկերոջ համար ա գրել, այսօր կտանի սենց կտա, միասին ենք բնականաբար պատրաստել։ Ուշանում ենք այսօր ընկերներ դպրոցից, որ գնամ տուն իրանց նվիրած քարտերն էլ ցույց կտամ։ Այսօր մազերը սիրուն սարքել ենք, բայց չմնաց, քանդեցիր մազերը, Ալեքս, ձեռք չես տվել, ինձ նայ, առաջ ա գալիս միևնույն է։ Լավ վաքս եմ արել, որ սենց մնա, բայց չի մնում։ Այս քո ավտոբուսն ա սիգնալ տալիս, գնացինք, դասարանով նկարվելու եմ։ Շաբթի օրերը գիտեք երևի թե իմ ամենադժվար օրերն են, որովհետև էս այն օրն ա, որ շաբաթ կիրակի օրերը ինչ անում, անում ես, ինչքան մաքրես, չմաքրես, միևնույն ա, չմաքրածի հաշիվը իրիկունը տունը կատաստրոֆիկ վիճակում ա լինում, սեղանը ես արդեն հավաքեցի, որովհետև Ալեքսին տարել եմ, ճանապարհել եմ դպրոց, Ջեսից ճանապարհել եմ աշխատանքի, նախաճաշներ ամբողջությամբ այդ։ Ու հիմա պետք է զբաղվեմ տան մյուս մաքրությամբ։ Այն օրերը, որ ընթրիք լինում ա, դա հեշտ ա լինում։ Երեկվա ընթրիքը, երեկվա համար պատրաստել էի մսով սոուս, եւ այսօր եւս մենք ունենք, դրա համար կարող եմ չանհանգստանալ, նաեւ ունենք սամոսաներ, այսօր ոչ մի բան չեմ պատրաստելու, դրա համար ամբողջությամբ տնից դուրս գալ պետք չի, էլի։ Դրա համար այսօր ամբողջությամբ կզբաղվեմ տան մաքրությամբ, կատաստրոֆիկ ա, ուղղակի ազնվությամբ եմ ասում։ Եթե այսօր կարողանամ պատուհանները կլվանամ այստեղի, ճիշտն ասած, ասում եմ, բացենք, թող ստեղ էլ օդափոխվի, բայց նախ ինձ համար սուրճ պատրաստեմ։ Ու գանք, զբաղվենք մեր գործերով։ Մինչ ես կտրվեմ մաքրության սուրբ գործին, ընկերներ ջան, Ալեքսի խորամանկությունից եկեք պատմեմ։ Դե օրվա ընթացքում պարոն Ալեքսանդրը հեռախոսին հասանելիություն չունի։ Միակ ժամանակահատվածը, երբ որ գալիս է դպրոցից, ընթրում է, դասերը ավարտում է ամբողջությամբ, դրանից հետո նոր մի ժամ իմ ընտրած ծրագրերը կարա նայում ա, թե խաղում ա, թե ինչ ա անում, մի խոսքով ընտրում ա, բայց իմ համաձայնությամբ իհարկե ամեն ինչ չի կարող նայել։ Երեկ առավոտյան դասերն ենք սովորում, մեկ էլ ձայն եմ լսում ննջա։ Ես էլ շատ խորը պահում եմ հեռախոսը, նենց որ ես հազիվ եմ գտնում։ Ձայն եմ լսում ալարմի։ Ասում եմ, այ մարդ, տեսնես, էս ինչ ձայն է։ Մեկ էլ սենց ա, մամի, դու լսում ես, ու գնացել ա սենյակում փնտրում ա, դու մի ասա, քանի որ ես պահում եմ հեռախոսը ու ինքը չի կարա գտնի, ալարմ ա միացրել վրան, եւ որպեսզի այդ ալարմը իրա ձայնը հանի ու ինքը այդ դրանով լսելով գնա գտնի հեռախոսը։ Հիմա այդ եմ ուզում եմ անջատեմ, շատ խորամանկն ա, շատ, ասում եմ, դա ինչ նշանակություն ունի, մեկը որ գտնես էլ չես կարա նայես օրվա ընթացքում, երեկ դե շաբաթ կիրակի էր, դասերը շուտ էր վերջացրել, բայց միևնույն է, եթե շուտ էլ վերջացնում է, չի նշանակում էլի առավոտից կարա գնա հեռախոսի մոտ։ Մի ժամ կարա ընդամենը, որտեղ ա դրել ալարմը, հեսա, անջատեմ, որ նորից չմիանա։ Էս էլ խորամանկ Ալեքսանդրի պատմությունը։ Շուստրի ա, շուստրի, մտածում ա։ Միշտ մտածում ա կարճ ճանապարհները, իրան հարմար ճանապարհները։ Ոնց անի, որ իրա ուզածին հասնի։ Սա այսպես, անջատեմ, դնեմ, պահեմ էլի խորը։ Տեղը գտել ա, պետք ա փոխեմ տեղը։ Վերջ։ Սուրճս խմեմ, գնամ գործերս անելու։ Մտածում եմ պատուհանը մաքրեմ։ Շուտ ա կեղտոտվում, բայց դե ինչ, ստեղ ամիսը մեկ պետք ա պատուհանը, բայց այստեղ գիտեք, հնդիկները պատուհան չեն մաքրում։ Նախ ռեշոտկաները, օրինակ, որտեղ որ ռեշոտկա է, այդտեղ չեմ կարա, ուղղակի այդ ոնց որ կլղոզեմ ավելի շատ պատուհանի վրա, ինչ կա, չկա, հետո այն դրսի կողմից էլ չեմ կարող մաքրել, միակ այս պատուհանները, որոնք որ շարժվում են, սրանք կարամ, այս մեծ բալկոնի պատուհանները, էլի, սրանք կարամ լվանամ, դե ամեն դեպքում կլվանամ, որովհետև դե փոշի ա, երեխա ա գնում ա, գալիս ա, մատիկների հետքերն ա պատուհանների վրա, մենակ մնում ա, որ հասցնեմ։ Մեծ գործ եմ բռնել, բայց դե։ Մեծ գործերից լվացքը ավարտին հասցրի, մի հատ հարկավոր ա ստեղ կարգի բերել, սենց արագ-արագ անեմ, ընկերներ ջան, ու հետո արդյունքը ձեզ ցույց կտամ։ Լավ տեղը տեղին խառնել եմ սաղ։ Ավարտված էս հատվածն, ստեղ դեմքս մաքրելու համար, որ երեկոյան եմ օգտագործում, դեմքս լվանալուց հետո բանա, միսիլյար ջուրն ա, այնտեղ խոնավեցնող վարդի ջուրն ա, էս սրանք ճամփորդական են, բնականաբար մանիկյուրները բերել եմ, բայց դե չեմ օգտագործում, որովհետև ամեն օր լվացք եմ անում ու ամեն օր ափսեներն եմ լվանում, այդ ոնց որ կես ժամվա համար կլինի սկսել է։ Այստեղ իմ ամենօրյա ամենաարագ օգտագործման բաներն են, այդ օգտագործում եմ շրթներկ, ձեն, այս պրոբնիկա ուղարկել են Amazon-ից, ինչ որ բան էինք պատվիրել, պետք ա փորձեմ, աչքերի տակի համար կրեմն ա Ritual-ից, այս թևերի տակ քսելու համար, այստեղ տանալնի կրեմս ա, որ գրեթե վերջանում ա, այս երկու օրը հարկավոր ա գնալ տանալնի կրեմի հետևից, այստեղ խոնավեցնող կրեմ, այսպես ասած, Sandalwood and Saffron, շաֆրանով էս սև սիրենյուվի գույնը պատվիրել ենք, որ ասեմ շատ լավն էր, այդքան էլ չէ, բայց օգտագործում եմ, էլ չեմ պատվիրի։ Այստեղ մկրատներն են եղունգների համար, սա իմ, ինչ է անունը, ռումյանանը, այստեղ հոնքերի լամինացիան ա, կիստոչկաները, մի խոսքով այն ինչը որ ինձ պետք չի գնամ երկար բարակ մտածեմ, այստեղ եղունգներին վերաբերող խարտոցներ, ջերմաչափը ճամփորդական, տենց ինչ որ բաներ են, մազի համար մազակալեր, որ այստեղ ունեմ, Այդ սրանք ոնց որ բոլոր միանգամից չեմ օգտագործում, երկու հատ այստեղ ա, մի հատ էլ մազերիս վրա է, սենց եմ օգտագործում, որ բան տեղ չգրավի։ Այստեղ շրթներկներն են, էլի սրանք նենց չի, որ ամեն օր օգտագործում եմ, սրանք ուղղակի որ գալիս էի, հետս բերել եմ տարբեր գույների, որ եթե ցանկանամ, տուշն էլ ա այստեղ, տուշ էլ, որովհետև ամեն օր չեմ քսում ես տուշ։ Սրանք էսպես տոնական օրերի համար կա այս մյուջիկը։ Էս էլ Ջեսը որ նվիրել էր ինձ, դա ա, դեռ չեմ օգտագործել, սենց էլ մնացել է։ Այստեղ էլի կրեմի պրոբնիկներ են, այս կրեմը դեռ օգտագործում ենք, լոգարանում ա դրած, այս շատ լավն էր, այս էլ խոնավեցնող կրեմ ա էլի, ու նույնի սերումն ա այս, փաստորեն կրեմը չի, մի րոպե, սերումի, հա, չէ, տարբեր բաներ են տվել պրոբնիկները, էսի սերումինն ա, էս մեկը moisturizer, սերում, մի խոսքով տարբեր բաներ նրանց տվել են, տուշ, մատիտ, սև մատիտ, L'Oreal-ի հավաքածուն ա մի խոսքով, շրթներկ, կիստոչկայով շրթներկ, նենց քսվող շրթներկ, էլ ինչ կա մեջը։ Այսքանը, այս դեռ չեմ օգտագործել, չեմ բացել, դրա համար սենց էլ մնում ա, որ մյուսների հետ չխառնվի։ Բացած շատ շրթներկներ ունեմ։ Այ, սա էլ ամբողջությամբ շրթներկեր են, տարբեր գույների, հիմա այս երկուսն եմ օգտագործում ավելի հաճախակի, դրա համար սրանք են ստեղ, նրանք չեմ օգտագործում, որպեսզի բան չանի, էլ չփչան։ Պրծանք, ստեղ էլ Ալեքսս ա գալիս խառնելուց, այս հատվածը սենց, այս երկուսը խառնում, գնում ա։ Ինքն էլ ինքն ա բերել դրել, թե ինչի ա բերել այստեղ չեմ իմանում, բայց երևի թե պահկվոցի ա խաղացել ու ստեղ ա պահկվածրել իրա Spider-Man-ին, նինջային։ Մտածում եմ Ալեքսի այս մահճակալը բերեմ այս կողմը, գլխի հատվածը այս մասը լինի, բայց մի քիչ կասկածում եմ, մտածում եմ կարող է հարմար չլինի երեխուն այն առումով, որ գիշերը արթնանա, ընկնի մահճակալից, դե պատին կհրեմ բնականաբար։ Ինչ անեմ, մի հատ փորձեմ, մեկ էլ մտածում եմ, դե ամեն դեպքում, լա, հələ եկեք փորձեմ։ Փորձեմ, տեսնեմ ոնց կլինի, փորձը փորձանք չի։ Հետո եթե չէ, նորից հետ կդնեմ տեղը։ Բայց եկեք նախ մի հատ այստեղ մաքրեմ, հետո նոր փոփոխությունները անեմ, որ եթե լավ ստացվի։ Ասեմ, ինձ թվում է ընդհանուր շատ էլ լավ եղավ, շատ ազատ էլ ա սենց։ Եթե ուղղակի գիշերը լույսերի հետ չխաղա, պարոն Ալեքսանդրը, ընդհանուր առմամբ, չգիտեմ, երևի թե լավ ա, բայց մի հատ կթողնեմ, որ գա ինքն ա գնողը։ Իր սենյակն ա, ճիշտ եմ գտնում, որ ինքը գա ու ինքը ասի, թե համաձայն ա այսպես, թե համաձայն չի, արդյոք իրան հարմար կլինի, թե հարմար չի լինի։ Եթե ասի, չէ, մամա, նենց եմ ուզում, հետ կդնեմ մահճակալը, այս պահի դրությամբ ինձ դուր ա գալիս, որովհետև համ այս հատվածն ա ազատ, գիշերը որ ինքը քնում ա, այս վարագույրի հետ սիրում ա խաղալ, ուշքը գնում ա, սենց անընդհատ ոտքով ա անում, իրան զբաղեցնում ա, որ չքնի, ինձ թվում ա, այդ հատվածը ոնց որ կվերջանա, բայց ստեղ էլ ինձ թվում ա լուսն ա անընդհատ միացնելու, որովհետև միշտ իմ ասում ա, լույս միաց, այս ներքևում մնաց, ներքևում մի հատ սենց փոքր լույս կա, ոնց որ գիշերային լույս որ լինում ա, չէ, երեխաների համար որ միացնում են, տենց սենյակը թեթևակի լուսավորելու համար, դա մնաց մահճակալի տակ փաստորեն, դա չենք կարող օգտագործել, այդ դրա համար կտխրի մի քիչ։ Տեսնենք, ինչևէ, դուք ինչ կարծիք եք, ժողովուրդ, սենց լավ ա ավելի, թե նենց էր լավ։ Ջան, մադամը թիթեռնիկի պես ազատ է, ամբողջությամբ մաքրել է, միակ բանը որ չեմ արել, էս բալկոնի պատշգամբի լուսամուտները չեմ լվացել, մնացած սենյակին էլ լվացի, բայց այդ մեկը չհասցրի։ 10 րոպեից Ալեքսին պետք է գնամ դիմավորեմ։ Եկեք ձեզ, եկեք այն քարտերը ցույց տամ։ Առավոտյան ասեցի, չէ, քարտեր էին նվիրել, էս մի ընկերներ նվիրել էսպես, սիրուն մանդալայի նման արել էր։ Եվ սա էլ մյուս ընկերն է արել։ Ահան, ես որ Ջեսին ասում եմ, ես չեմ աշխատում, ոնց է ջղայնանում ինձ վրա, դուք չեք պատկերացնի։ Այ եթե կարող է ամուսնուս ջղայնացած տեսնեք, էդ այն ժամանակա, որ ես ասում եմ չեմ աշխատում, ասում է ոնց չես աշխատում, ասում է տան ամբողջ մաքրությունը դու ես անում, ասում է ճաշ պատրաստելը դու ես անում, մեր մասին հոգ տանելը դու ես անում, դրսի առևտուրը դու ես անում, ասում է ոնց կարելի է ասել, որ դու չես աշխատում, ասում է կարող է, կարաս ասես, ասիկ մասնագիտությամբ չեմ աշխատում, ասում է, բայց դու մի ամբողջ աշխատանք ես անում, ասում է երեխայի դաստիարակությունից, երեխայի դաս սովորացնելուց։ Ի դեպ ասեմ, այստեղ հնդկուհիները տան գործեր չեն անում։ Իհարկե, կամ բնականաբար ոչ բոլորը իրենց կարող են թույլ, ինքը ընդհանրապես տան աշխատակցուհի ունենալը շատ-շատ մատչելի է այստեղ, երբեմն Ջեսը, երբեմն չէ, հաճախակի ասում, ասում է առիթից օգտվի, ասա տան մաքրուհի եմ ուզում, երեխուն ռեպետիտոր եմ ուզում, որ տանենք, բան անի, հետո պարապի դասերը ես չանեմ, օրինակ, ազատ ժամանակ ունենամ, ասում է, այստեղ կոպեկ, իսկապես շատ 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 մատչելի է այստեղ տան աշխատող ունենալը, գա ճաշը պատրաստի, բայց ես մի տեսակ ինձ մի տեսակ լրիվ անպիտան կզգամ ինձ, որովհետև ասում եմ, լավ, ասենք թե մի տան գործը անում եմ, էլի, բա ինչով պետք է ինձ զբաղացնեմ, արթնանամ, գիրք կարդացի, լավ, գիրքը կարդացի, ինչ որ բան արեցի, ասում եմ, չէ, էլի, մի տեսակ ես ամեն դեպքում իմ ափսեի մեջ չեմ զգում տենց, հետո նախընտրում եմ ճաշս էլ ես եփեմ, գնամ առևտուրս էլ անեմ, մաքրությունս էլ անեմ, բան ա, էլի, ոնց որ փոփոխություն ա օրվա։ Չեմ սիրում հետո էլ կախված լինել ինչ որ մեկից, էդ էլ կա։ Օրինակ, ես եմ վատ կեսուրներից կլինեմ, որ տանը ամեն ինչ սիրում ա իրա ձևով դրած լինի, չէ, բանը, ես անեմ, ես սարքեմ, ես դնեմ, մի խառնվեք, շաբաթ կիրակի ինչի գործ չեմ սիրում անել, որովհետև սիրում եմ, որ ոտքիս տակ ոչ մեկ չի լինում։ Սենց անում մաքրում դնում եմ, հետո իրանք թող գան ինչ անում են անեն, բայց ոնց որ ես իմ գլուխը լինեմ, ես ինքս ինձ լինեմ։ Ի դեպ ասեմ, ասեցի խոսքս կիսատ մնաց, չէ՞, հնդկուհիները տան գործ չեն անում, պարտադիր ամուսիններից պահանջում են, ոչ թե առաջարկում են, այլ պահանջում են, որպեսզի առավոտ աշխատակցուհին գա, տունը մաքրի, պոլերը հատկապես, ճաշը եփի, ճաշ եփել էլ չեն սիրում։ Իմ ճանաչած բոլոր հնդկուհիները, բոլորը բառիս բուն իմաստով, որովհետև կայացած են, որ, նու, կայացած էլ չեն, հենց չի, որ իրանց աշխատավարձը շատ բարձր է, էլի, ասենք դասախոսների աշխատավարձը դե ինչ-որ շատ բարձր է, բայց եթե չեն է աշխատում, միևնույն է, աշխատակցուհի տանը պարտադիր ուզում են ունենան և բոլորը ունեն, երեխային տանում են ինչ-որ մեկի մոտ, որ դասերը սովորեցնի, իրենք չեն սիրում անել դասերը։ Իհարկե, շատ լավ է, Ջեսն էլ ա նկատել, ասում ա, նկատել եմ, որ հնդկուհիները իշխում են ամուսիններին, ասում ա, մի անգամ չի, երկու անգամ, ասում ա, տեսնում եմ, դե շփումը կա, թե երիտասարդ հնդկուհիների հետ ա շփումը, թե երիտասարդների հետ ա, թե մի խոսքով էլի ընդհանուր նենց չի, որ լրիվ կտրված ենք այս աշխարհից, բայց ես էլ եմ նկատել, ես էլ գիտեմ, որ տենց ա, ոնց որ, ոնց ասեց կինը, տենց, это закон, նենց որ, սիրելի հայ տղամարդիկ, ձեր կանանց ոնց որ ղադրի իմացեք, հա։ Տենց, ընկերներ, կոֆե չգիտեմ, կհասցնեմ խմեմ, թե չէ, ջուր կարող է հասցնեմ, տաքացնեմ, գնամ Ալեքսից հետևից։ Մի քիչ էլ ինձ ցույց տամ, էլի։ Այս սենյակը շատ ա դուրս գալիս, ուզում եմ անդադ մտնեմ, մի հատ նայեմ, հրճվեմ, դուրս գամ, գնամ։ Բայց դե ափսոս մենակ պատուհանները չկարողացա լվանամ ստեղի, բայց վաղը կանեմ։ Ձեռքս վնասեցի, չնայած յոդ արեցի, այստեղ ջրի մեջ քանի որ բակտերիա կա, ջուրն էլ ինքը վտանգավոր ա, էլի, կարաս արյան ինֆեկցիա կարաս ստանաս, հենց ջրից, ասենք, ձեռքերդ լվանալուց։ Դրա համար, օրինակ, տղամարդիկ թրաշվելուց, եթե տղամարդիկ, օրինակ, թրաշվում են, խորհրդադրվում են դետոլը, որ վերցնում են, մի կաթիլ այդ դետոլից լցնեն այդ ջրի մեջ, որ դեզինֆեկցիա լինի, որպեսզի, մի խոսքով, դե անընդհատ պետք ա ուշադիր լինես, որ հանկարծ ամեն մանրուքից կարա ինֆեկցիա լինի, արագ-արագ դրա համար վերջացրեցի, էլ ջրի հետ ոչ մի գործ չունեմ անելու, որովհետև բաց վերք ունեմ, այսպես ասած, յոդ եմ արել, կթողնեմ լավանա։ Գնացի, գնացի երեխուս հետևից, ժողովուրդ։ Ոնց ա, հավանեցիր՞։ Մնաս սենց։ Yeah. Հա։ Forever. Forever։ Որ պահը դուրդ եկավ ստեղ, որ սենց ա։ This one. Հələ պարկը տեսնենք հարմար ա։ Okay. Because then I can charge it and watch the phone. Ասում է, չէ, ասում է, չէ, լուսն ա իրան բան անելու, ուրախացնելու։ Ուրախ ես, հա։ Հիմա հետ չփոխեմ, No. սենց թողեմ։ Okay, դե։ Տեսնենք դադին որ գա ինչ կմտածի, ինչ կասի, ինձ թվում ա դադին էլ կհավանի, հա։ Yes, for his phone. Դե դադին ստեղ գալիս ա մենակ հեքիաթ կարդալու կյանք։ They also come here for sometimes. Բահա, որ քեզ պաչի կանի, ասի բարի գիշեր, չէ։ Լավ, կարևորը պարոն Ալեքսանդրը հավանեց, ժողովուրդ։ Շորերդ փոխի բալես։ That's my fighter. He's not a fighter, he's a lover. There's something you have to see. There's something I have to see. A surprise. A surprise. A big surprise. Ոգևորված Wait, let me take my bag off. You also need your phone to film. I need my phone to film. It's okay, I'm filming. I will share with daddy. Come on, come on. Show me, show me, show me, show me. Come You. I don't believe it. I don't believe it. Let's play. What? What? But, where's the bed? Where's the bed? Oh! Oh my God, what happened to the bed? Has there been a tornado? Yes. Like in The Wizard of Oz and the Yes. house was turning around? Yes. Oh my God. How Are you we like it? becoming a Zen family where we have to have our head to the north, or what is it? Huh? How you like it, honey? Nice. I like it. I like it. And turn it around. Let's do it in our room. I don't think it'll work in our room. No, It won't really work. This is good. This is very nice. I bet you went and laid down on it, didn't you? I know you. I know you went to lay right down in that bed, didn't you? Don't go in that bed. Take your shoes off. Shoesy doozies off. Կարևորը որ բոլորդ էլ հավակնեցիք։ Okay. Candy. No That's candy the today. most important, that you both of you liked it. I like it. I like it very Okay. much. I mean, if this was our house, I think that would be the ideal thing. And it's perfect with the plug and everything like Yeah, that. he also was happy for the plugs. That makes much That was more the first sense. time.